Բնականաբար ես չգիտեմ, թե որքանով է հիմնավոր Անդրանիկ Թևանյանի պետական դավաճանության մեղադրանքը, բայց ես գիտեմ, որ սա պատմական օր է նրանով, որ այս երկրի պատմության մեջ առաջին անգամ պետական դավաճանության մեջ մեղադրանքը Ռուսաստանի օգտին պետական դավաճանության համար է։ Ադրբեջանի օգտին պետական դավաճանության համար գործեր եղել են, Թուրքիայի օգտին, չգիտեմ, երևի եղած կլինեն։ Ռուսաստանի օգտին պետական դավաճանության մասով միշտ այս պետությունը վախեցել է նման մեղադրանքներ առաջադրելուց։ Այսինքն մարդկանց մասով, որոնց մասով հայտնի էր, որ իրանք ռուսական հատուկ ծառայությունների վրա են աշխատում, երբեք իրանց նկատմամբ իրավական գործընթացներ չեն եղել, իսկ եթե եղել են, տենց ուրիշ հոդվածներով են եղել։ Սա առաջին դեպքն է։ Չէ՞, Ռուսաստանի անունը չեն տալիս ոչ Նիկոլ Փաշինյան երեկվա ելույթում, ոչ քննչական կոմիտեն, ոչ ԱԱՑ-ն, բայց ակնհայտ որ խոսքը Ռուսաստանի մասին է, եւ սա առաջին դեպքն է այս երկրի պատմության մեջ, որ այս երկիրը դուխ արեց Ռուսաստանի օգտին այն ինչ որ իրանք իրավապահ մարմինները գնահատում են որպես Ռուսաստանի օգտին լրտեսություն, հենց այդպես էլ որակել։